Երկար սպասված առաջարկ Բիլայնի բոլոր բաժանորդների համար։ Հեռահաղորդակցության առաջատար օպերատորն ամառային մեծ նվեր է մատուցում իր հաճախորդներին։ Սմարթֆոններն արդեն կարելի է գնել ավելի ցածր գնով։ Բիլայն Ֆաստը 49,900 և Բիլայն Սմարթ Պրոն 39,900 դրամով։ Բիլայնը սիրում է իր հաճախորդներին, այդ պատճառով էլ մենք իջեցնում ենք Բիլայնի ապրանքանիշի հեռախոսների հայտնի մոդելների գները։ Բյուջետային սմարթֆոններն աշխատում են Android 5 և Android 5.1 օպերացիոն համակարգերով։ Ժամանակակից դիզայն ունեցող սմարթֆոնները կբավարարեն օգտատերերի հիմնական պահանջները։ Հատուկ ակցիայով վաճառվող Beeline ապրանքանիշի սմարթֆոնները բաժանորդներին հնարավորություն կտան միշտ լինել կապի մեջ։ Beeline սմարթֆոններն ընձեռում են ինտերնետից օգտվելու բոլոր հնարավորությունները։ Սմարթֆոնների գների իջեցումից բացի Beeline-ը նաև նվերներ է պատրաստել Beeline Fast մոդելների բոլոր գնորդների համար։ Ամառային հատուկ ակցիայով Beeline Fast մոդելի սմարթֆոն գնաց հաճախորդները հեռահաղորդակցության առաջատար օպերատորից կստանան ամառային երկրորդ նվերը։ 1 ամսվա բաժանորդագրություն սմարթ հատուկ կանխավճարային սակագնային փաթեթին և 5000 մեգաբայտ ծավալով բջջային ինտերնետ, որը կարող են օգտագործել կես տարվա ընթացքում։ Մարիանա Դանիելյան, ժամը լրատվական։